Ողջույն, սիրելի 6-րդցիներ։ Ուզում եմ տեղեկացնել բոլորիդ, որ ձեր իսկ խնդրանքներով մենք կիսատ ենք թողնում 4-րդ դասարանի դասերը և միասին սկսում ենք սովորել 6-րդ դասարանի անգլերեն առարկայի դասերը։ Իսկ դասերը կսկսենք սովորել հենց այն պարագրաֆից, որը դուք անցնում եք դպրոցներում։ Անգլերեն 6-րդ դասարան, դաս 5. Reading and Speaking. Կարդալ և խոսել. Practice the sounds. Պարապում ենք հնչյունները. O և W տառերը միասին կարդում ենք երկու տարբեր եղանակներով. O, U և A, U. Օրինակ, follow, fellow, below կարդում ենք O, U. Իսկ now, how, go կարդում ենք A, U. Study the words. Սովորում ենք բառերը. To decide. Որոշել. To make up one's mind. Նկատի ունենալ որևէ մեկի կարծիքը. I must decide which magazine to buy this week. Ես պետք է որոշեմ, ինչ ամսագիր եմ գնելու այս շաբաթ. To agree. Հաստատել, ընդունել. To say yes to. Ասել այո ինչ-որ բանին. He agreed to come to the party. Նա հաստատեց, որ կգա պարահանդեսին. To use, օգտագործել. You use your legs when you walk. Դուք օգտագործում եք ձեր ոտքերը, երբ քայլում եք. You use a knife to cut bread. Դուք օգտագործում եք դանակը հացը կտրելու համար. To reach, այցելել. To get to a place. Գնալ ինչ-որ տեղ, հասնել ինչ-որ տեղ, ժամանել. They reached London on Thursday. Նրանք այցելեցին Լոնդոն հինգշաբթի. To offer. To be willing to give. Նվիրել. Ինչ-որ բան նվիրել, տալ. The landlord offered him a lot of money for the bottle. Աշխարակալը նրանց նվիրեց շատ գումար շշի համար. Pre-reading task. Կրկին կարդալու հարցաշար, վերանայելու հարցաշար. Look at the picture. Describe what is going on. Նայեք նկարին և նկարագրեք, թե ինչ է տեղի ունենում այնտեղ. What do you think is going to happen in the story? Ինչ եք կարծում, ինչ է տեղի ունենում այս պատմության մեջ? Is the story going to be sad or funny? Արդյոք պատմությունը տխուր է, թե զվարճալի? The story of Bootle Hill. Continued. Շարունակություն. Next day Mike went to the market, sold a gold dish and gave the money to the landlord. Հաջորդ օրը Մայքը գնաց խանութ, վաճառեց ճաշատեսակը և աշխարակալից ստացավ գումարը. The landlord asked Mike how he had become so rich, and the farmer told him about the fairies and the magic bottle. Աշխարակալը հարցրեց Մայքին, թե ինչպես է նա հարստացել, և ֆերմերը նրան պատասխանեց, նրան պատմեց իր պերիների և կախարդական շշի մասին. The landlord offered him a lot of money for the bottle. Աշխարակալը նրան նվիրեց շատ գումար շշի համար. But Mike did not want to sell it. Բայց Մայքը չուզեց վաճառել այն. At last the landlord offered to give him his farm for the bottle. Վերջապես աշխարակալը նրան առաջարկեց նվիրել իր ամբողջ ֆերման այդ շշի դիմաց. Mike agreed. Mike-ը համաձայնեց. But the farm was not very good. Բայց ֆերման այնքան էլ լավը չէր. Mike became poorer and poorer. Till at the last he had nothing but one poor cow. Մայքը դարձավ ավելի ու ավելի աղքատ,
Այնքան, մինչև որ մի օր նա այլևս ոչինչ չուներ, բացի մի խեղճ կովից. One morning he drove his cow to the market again. Մի առավոտ նա իր կովը տարավ շուկա կրկին. When he reached the top of the hill, he met the little man again. Երբ նա ժամանեց բլրի գագաթ, նա կրկին տեսավ մի այն փոքր մարդուն. Well, Mike, said the little man, I told you that you would be a rich man. Լավ, Mike, ասաց փոքր մարդը, ես քեզ կասեմ, թե ինչպես պետք է դառնաս հարուստ մարդ. Indeed, I was rich, but now I'm poor again, he said. Ինչպես ասում են, ես հարուստ էի, բայց այժմ ես կրկին աղքատ եմ, ասաց նա. If you have another bottle here, is the cow for you. Եթե դուք ունեք մեկ ուրիշ շիշ, ահա, կովը ձեզ լինի. And here is the bottle, said the old man, smiling. Ահա նաև շիշը, ասաց ծեր մարդը ժպտալով. You know what to do with it. And now goodbye. Դուք գիտեք ինչ պետք է անել դրա հետ. Իսկ այժմ ցտեսություն. Goodbye, said the farmer. Ցտեսություն, ասաց ֆերմերը. Good luck to you. Երջանկություն ձեզ. Good luck to the big hill. Երջանկություն մեծ բլրին. It has no name, so we'll call it Bottle Hill. Եվ քանի որ այն անուն չուներ, այդ օրվանից սկսեցին անվանել շշի բլրին. He reached his cabin and as soon as he saw Molly, he cried, I have another bottle. Նա ժամանեց կրկին գյուղ և հենց որ տեսավ Մոլիին, կանչեց, ես մեկ ուրիշ շիշ ունեմ. In a moment Molly put a clean tablecloth on the table and Mike, nothing, looking at the bottle, cried, Bottle, do your dirty. Այդ պահին Մոլին մի նոր սփռոց էր գցել սեղանի վրա և Մայքը նայելով շշին ասաց, շիշ, քո բարիքները տուր. At once, two big men with big sticks came out. Մի անգամից շշից դուրս եկան երկու մեծ մարդ, ձերքերին երկու դագանակ. They beat poor Mike and his wife and even the children till they fell on their knees and begged for mercy. Նրանք այնքան ծեծեցին Մայքին և նրա կնոջը, և նույնիսկ երեխաներին, մինչև որ նրանք ծնկի եկան և խնդրեցին ողորմած լինել. Then they hid in the bottle again, այնուհետև նրանք կրկին մտան շշի մեջ. Slowly the farmer rose to his feet, took the bottle and decided to go to the landlord. Ֆերմերը դանդաղությամբ վեր կացավ, ուղեց իր կարմրած ծնկները, ոտքերը, նայեց շշին և որոշեց գնալ աշխարակալի մոտ. That night the landlord was having supper with some of his friends. Այդ գիշեր աշխարակալը ընթրիք ուներ իր ընկերներից մի քանիսի հետ. When he heard that the farmer wanted to see him, he came to the door. Երբ նա լսեց, որ ֆերմերը ցանկանում է տեսնել իրեն, դուրս եկավ դռներից դուրս եկավ. Well, what do you want now? Լավ, ինչ ես ուզում դու այժմ? Nothing, sir, said Mike. Only I have another bottle. Ոչինչ, պարոն, ասաց Mike-ը, պարզապես ես մեկ ուրիշ շիշ ունեմ. All right, said the landlord. He led Mike into the hall and asked him to show him the bottle. Լավ, ասաց աշխարակալը, նա Մայքին առաջարկեց բարձրանալ բլուրը և խնդրեց նրան ցույց տալ շիշը. Mike put it on the floor and said. Մայքը այն դրեց հատակին և ասաց. Bottle, do your dirty. Շիշ, դու քո ողորմությունը. The next moment, the man with the sticks jumped out of the bottle. Հաջորդ պահին երկու մարդիկ դուրս թռան շշի միջից. The landlord and his guests were thrown to the floor and beaten.
Աշխարակալը եւ իր հյուրերը ընկան հատակին եւ ծեծվեցին. Stop this to men, Mike, cried the landlord. Դադարեցրու, կանգնեցրու այս երկու մարդկանց, Mike, կանչեց աշխարակալը. First you will give me back my bottle, answered Mike. Առաջին հերթին դու պետք է ինձ վերադարձնես իմ շիշը, պատասխանեց Mike-ը. Give it to him quickly before we are all killed, cried the landlord. Տվեք այն նրան, արագ, քանի դեռ բոլորս չենք մահացել, չենք սպանվել, կանչեց աշխարակալը. Mike took his bottle. Mike-ը վերցրեց իր շիշը. The two men jumped into their bottle again and Mike quickly ran off. Երկու մարդիկ կրկին մտան շշի մեջ եւ Mike-ը արագորեն վազեց դեպի դուրս. When the farmer had his bottle again, he did not spend his money foolishly. Երբ ֆերմերը կրկին ետ ստացավ իր շիշը, նա այլևս չծախսեց անտեղի իր գումարը. At the end of his life, the bottle was broken and nobody could use it. Իսկ ինչ վերաբերվում է իր կյանքին, ապա շիշը ջարդվեց եւ այլևս ոչ ոք չկարողացավ օգտագործել այն. But the hill where the farmer first met the strange widow man is called Bottle Hill, even to this day. Իսկ բլուրը, որի վրա առաջին անգամ ֆերմերը տեսավ փոքրիկ տարօրինակ մարդուկին, այդ օրվանից կոչվեց շշի բլուր։